Էկովիլի Վրաստանի մասնաճյուղը ավարտեց ևս մեկ խոշոր նախագիծ։ Վրաստանի գյուղական շրջանների զարգացման ծրագրի շրջանակում, որին իրականացվում է Եվրամիության և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցությամբ, վրացական 48 գյուղերում տեղադրվեց 77 արևային կայան։ Յուրաքանչյուրը 2.7 կիլովատ պիկային հզորությամբ։ Էկովիլի արևային կայանների շնորհիվ գյուղերի ամեն մի ընտանիք այսուհետ հնարավորություն կունենա ամսական անվճար օգտագործել 281 կիլովատ-ժամ էլեկտրաէներգիա։ Տեղադրված արևային կայանները տարեկան կարտադրեն ընդհանուր 260,000 կիլովատ-ժամ էլեկտրաէներգիա, որը հնարավորություն է տալիս գյուղի բնակիչներին էապես կրճատել հոսանքի համար կատարվող ծախսերը և հնարավոր միջոցներ ուղղել այլ նպատակների։ Ծրագիրն ունի նաև բնապահպանական ազդեցություն։ Արևային կայանները կկանխեն ավելի քան 166 տոննա ածխաթթու գազի արտանետումները մթնոլորտ։ Մեծամասշտաբ այս նախագիծն իրականացվեց Էկովիլ ընկերության հմուտ և փորձառու ինժեներների ու տեղադրող թիմի գերազանց աշխատանքի շնորհիվ։ Էկովիլի Վրաստանի մասնաճյուղը պատրաստ է ընդունել ամենաբարդ մարտահրավերները, արևային ոլորտում օգտագործելով իր տարիների փորձն ու գիտելիքները։ Էկովիլ, զգա արևի ուժը։